Մեծ ցավա, որ ես չեմ կարողանում էլ իմ ընկերուհուն վստահել։ Վախենում եմ, որ որպես մարդ էլ իրեն կկորցնեմ, հասկանում ես ինձ։ Իսկ հիմա իմ տղու կյանքը, ինձ համար ամենակարևորն է։ Հա, ես էգոիստ ծնող եմ։ Ուրեմն սենց, եթե երկու ժամվա ընթացքում Հայկը դուրս չեկավ, այդ վիդեոներն ու նկարները կհայտնվեն ինտերնետում։ Ինձ մի հատ հնարավորություն տուն։ Ես քեզ կապացուցեմ, որ ես կապ չունեմ այդ ամենի հետ։ Սա վիդեոները գտնում ես ու ջնջում ես։ Սա արա, լսեցի՞ր։ Հուսով եմ դու այդ ստորագրության հետ ոչ մի կապ չունես։ Ես եմ կեղծել։ Մեր շտապօգնություն կանչի, շուտ։ Լուսինե,